Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, նիստը սկսվում է։ Բարև ձեզ, հարգելի պատգամավորներ, խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման։ Գրանցում։ Գրանցվել է 83 պատգամավոր, քվորում ունենք։ Հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ներկայացնելու համար ձայնը տրվում է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ազգային ժողովի որոշման նախագծի առաջին բաժնում պարտադիր քննարկման 9 հարց կա, որոնք ընդգրկվում են 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանի օրակարգում առանց քվեարկության։ 2-րդ բաժնում այն հարցերն են, որոնց վերաբերյալ գլխադասային հանձնաժողովը ներկայացրել է դրական եզրակացություն։ Դրանք 7 են, որոնք նույնպես ընդգրկվում են 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանի օրակարգում առանց քվեարկության։ 3-րդ բաժնում ընդգրկված 1 հարց կա Հայաստան խմբակցության ներկայացրած նվազագույն ամսական աշխատավարձի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, որի վերաբերյալ աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովը ներկայացրել է բացասական եզրակացություն։ Նստաշրջանի օրակարգ ընդգրկելու համար այս հարցը պետք է քվեարկվի առանձին։ Հիշեցնեմ, որ բացասական եզրակացություն ստացած նախագիծը քննարկելիս 3-ական րոպե տևողությամբ ելույթի իրավունք ունեն հեղինակը և գլխադասային հանձնաժողովի ներկայացուցիչը, որից անմիջապես հետո նախագիծ նորակարգում ընդգրկվելու մասին հարցը դրվում է քվեարկության։ Հարգելի պատգամավորներ, ձեզ ներկայացվեց ազգային ժողովի 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը, խնդրում եմ հարցեր տալու համար հերթագրվել։ Հերթագրում։ Հերթագրված պատգամավորներ չկան, ձայնը տրվում է պարոն Սիմոնյանին։ Այժմ քննարկում ենք 3-րդ բաժնում ընդգրկված նախագիծը, որի քննարկումից անմիջապես հետո կկազմակերպենք նախագծի քվեարկություն։ Ձայնը տրվում է նվազագույն ամսական աշխատավարձի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծի հիմնական զեկուցող Աղվան Վարդանյանին, միջև 3 րոպե։ Աղվան Վարդանյանը հրաժարվում է, ասելիք չունի։ Այժմ քվեարկության է դրվում, մի րոպե ներողություն, նախագծի հարակից զեկուցող Մարիամ Պողոսյան, միջև 3 րոպե, ասելիք չունեք, շնորհակալություն։ Այժմ քվեարկության է դրվում քննարկված, չքննարկված նախագիծը, քվեարկություն։ Ասեք լսում, Հայկ Կոնջորյան, համեցեք։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախագծին։ Շնորհակալություն, քվեարկություն։ Կողմ 32, դեմ 55, ձեռնպահ 1, որոշումը չի ընդունվել։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ մտքերի փոխանակության համար հերթագրվել, հերթագրում։ Սերյան Օհանյան, համեցեք պարոն Օհանյանը։
Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի ու Արցախի առաջ լրձագույն մարտահրավերներ են ծառացել պայմանավորված միջազգային գլոբալ ճգնաժամով եւ Թուրքիայի Ադրբեջանի հակահայ վարքագծով։ Հայաստան եւ պատիվ ունեմ Դաշինքների նախաձեռնած հանրահավաքում մեր հայրենակիցների կողմից նշվեցին երկրի անվտանգության առնչվող այն կարմիր գծերը, որոնցի ցանկում որևէ իշխանություն իրավունք չունի քայլ անել։ Մեզ համար սա կարկելի չեն Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրում նշված դրույթները, մեր տարածքային ամբողջականությունը, սուվերենությունը։ Անընդունելի ենք համարում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման որևէ տարբերակ, որի դեպքում Արցախը կարող է հայտնվել Ադրբեջանի կազմում։ Համոզված ենք, որ Հայաստանի օրվա իշխանություններն անկարող են լուծել ներքին ու արտաքին բազմաթիվ խնդիրներ։ Վերջին զարգացումները հաստատում են այն մտահոգությունները, որ ամեն ինչ ընթանում է ադրբեջանա-թուրքական օրակարգով, կա սպառնալիք Հայաստանի տարածքային ամբողջականությանը, վտանգված է Արցախը։ Այսպես կոչված խաղաղության պայմանագրի շրջանակներում մեր ժողովրդին նախապատրաստում ենք նոր զիջումների, նոր պարտության, նոր նվաստացման։ Իրավիճակին ոչ համարժեք է դրսևորում իրեն խորհրդարանական մեծամասնությունը, որը մեր իրական օրակարգերը ազգային ժողովում առաջնահերթորեն քննարկելու լուծումներ գտնելու փոխարեն բացարձակ ձեռնպահ կեցվածք է ընդունում, մանավանդ երբ հարցը վերաբերում է Արցախին, եւ կցված լինելով գործադիր իշխանությանը, ապա քաղաքական է դարձնում քաղաքական թիվ 1 ինստիտուտը խորհրդարանը։ Ելնելով ստեղծված իրավիճակից խորհրդարանական ընդդիմությունը, հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգը, հայտարարում է, որ չի մասնակցելու այս շաբաթվա նիստերին եւ քվեարկություններին։ Մենք մեկնում ենք Արցախ եւ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ մարզեր, որպես շարունակություն մեր հայրենակիցների հետ ամիջական շփման լինելու ենք այնտեղ, որտեղ որ այսօր մեր երկրի առաջնահերթ օրակարգն է։ Եվ վերահաստատելով մեր դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության դրոշի արկայությամբ, տեղադրում եմ Արցախի Հանրապետության դրոշը, պահպանենք այս դրոշը, քանզի պաշտպանելով Արցախը պաշտպանում ենք Հայաստանը։ Շնորհակալություն Հայկ Մամիջանյան համեց։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կանոնակարգ օրենքը, պատիվ ունեմ խմբակցությունը նույնպես չի մասնակցելու այս քարորիային, մեկնելով Արցախ, լինելու մեր հայրենակիցների կողքին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան համեցեք, հանում եք։ Արփինե Դավոյան, հանում եք։ Վաղարշակ Հակոբյան, համեցեք։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մարդիկ, ովքեր մինչև այժմ չեն հասկացել, որ Արցախի դրոշը ազգային ժողովի ամբիոնից կախելով նրանք Արցախը չեն պաշտպանում, մարդիկ, ովքեր մինչև այժմ չեն հասկացել, 20-30 տարի լինելով իշխանություն, չեն պատկերացնել, թե ինչպես պետք է պաշտպանել Արցախը, օրեր առաջ տեղի ունեցած հանրահավաքի շրջանում խայտառակ մտքեր փոխանակելով եւ սեփական ժողովրդին բախտախնդրության տանելով փորձում են էժանագին քաղաքական դիվիդենդներ ապահովել։ Գիտեք, դուք այնքան չեք տիրապետում իրավիճակին, որ բացարձակ իրականության հետ կապ չունեք։ Գոնե այդ միտինգից հետո, ձեր հնչեցրած մտքերից հետո մի հատ տեսնեիք, թե այդ նույն տարածքում հավաքված մեր համակարգացիները, մեր համերկրացիները ինչ են խոսում ձեր մասին։ Այն պաթոսախառն բառապաշարով Երևանի կենտրոնում Արցախը Թուրքիից պաշտպանելու արտահայտություններով դուք արդեն վաղուց ձեզ սպառել եք։
սիրելի հայրենակիցներ, գիտեք, այստեղ միտք հնչեց, որ մենք մեկնում ենք Արցախ, ամենակարևոր օրակարգին հետևելու և Արցախի քաղաքացիներին պաշտպանելու։ Ես ուզում եմ պնդել հակառակը, նրանք հենց հիմա մեկնում են Արցախ, վտանգելով Արցախի Հանրապետության քաղաքացիներին և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Սա ի նկատի ունեցեք, և ես առաջարկում եմ, որպեսզի քաղաքական օրակարգը զերծ պահենք բախտախնդիրներից և մեր հայրենակիցներին բախտախնդրության տանելու կոչերից և մղումներից։ Շնորհակալություն։ Վագն Ալեքսանյան։ Երբ ամբարունակությունը դառնում է ճակատագիր, երբ տխմարաբանությունը դառնում է ամենօրյա հանապազորյա աշխատանք, պաշտպանության նախկին նախարարները ստիպված են լինում Արցախի դրոշով գալ ու այս դրոշը դնել ազգային ժողովի ամբիոնում։ Դնել են ժամանակ, երբ որ 30 տարի շարունակ այս դրոշը ճիշտ տեղերում դնելու փոխարեն ու այս դրոշի ամրությունը ապահովելու փոխարեն ու Հայաստանի դրոշի ամրությունը ապահովելու փոխարեն զբաղված են եղել մենակ մի բանով, թալանով, կան էստեղ պոպուլիստական ելույթներ ունենան, թե իբր իրենք Արցախ պահող են, թե իբր իրենք Հայաստան պահող են ու մտահոգներ են, բայց իրականում 30 տարի այդ նույն բառերը գոչելով ընդամենը հարստացնել սեփական գրպանները ու սեփական ընտանիքների գրպանները, անել ենպես, որ մի հասարակ մաքսավոր ես վերջերս էլի աստումակերական գործով ունենա միլիոնավոր դոլարների ունեցվածք, 20 բնակարան Երևանի կենտրոնում, մի քանի տենց մեքենա միլիոն դոլարը անցնող։ Արթուր Ղազինյանը, ես վստահ եմ, այստեղից դուրս է եկել շատ հպարտ կեցվածքով, նստել է իր 300,000 դոլարանոցը մեքենան ու գնացել է Արցախը փրկելու ու պաշտպանելու, նույնը երևի Սեյրան Օհանյանը ու մնացածը, այլ չեմ խոսում Սերժ Սարգսյանի մասին։ Ես վստահ եմ, բայց եթե հանրապետական կուսակցություն օրինակ այստեղ տեղադրեր Բադեն-Բադեն քաղաքի խորհրդանիշը, իմ կարծիքով Սերժ Սարգսյանը շատ ավելի հաճույքով կնայեր այս նիստը, որտեղ Արցախի նախկին նախագաներն ու պաշտոնյաները Արցախից եկած Հայաստանում զբաղված են պոպուլիզմով, բացահայտ ու բացարձակ պոպուլիզմով, զբաղված են սինքարոզով, որը ոչինչ չի տալիս։ Առհասարակ մարդկանց, երբ որ հարցնում ես, թե ինչ եք ուզում ձեր առաջարկը, առհասարակ որնա, ինչ անի իշխանությունը, ինչ անի մեր պետությունը, միակ պատասխանը դրանք Եղան Մանուկյանի հանրայինի եթերում բաժակ ջարդելն էր։ Ուրիշ պատասխան այս մարդիկ պարզապես չունեն։ Ու ես մեր քաղաքացիներին կոչ եմ անում չտրվել այն պարզ դատարկ պոպուլիզմին, որով զբաղված է հիմա անդիմությունը, իսկ մնացած մասով դեռ առիթ կունենան խոսելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Գևորգ Պապոյան, համեցեք պարոն Պապոյան։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես կարծում եմ, նվազագույնը ընդդիմության ներկայացուցիչները անկեղծ չեն, նվազագույնը։ Կարծում եմ նաև էական և մեծ չափով կեղծավորություն կա նրանց խոսքում, որովհետև Արցախը փրկելու համար երևի թե ճիշտ ժամանակը չէր 22 թվականի ապրիլ ամսին այս կազմով գնալ Արցախ։ Արցախը փրկելու բազմաթիվ ժամանակներ են եղել, բայց այս կազմով հիմնականում հակառակ ուղղությամբ են եկել։ Եվ Արցախի ինքնիշխանությունը և անվտանգությունը հենց այդ ժամանակ է դրվել կասկածի տակ։ Երևի թե ավելի անկեղծ կլինեն այս մարդիկ, եթե իրենց իրական շեֆերը, ինչպես տարիներ առաջ եկել են Արցախից, հիմա վերադառնան Արցախ և իրենց կոչած հայրենանվեր գործնեությունը ընդեղ ծավալեն և ոչ թե Երևանի կենտրոնից փրկեն Արցախը, ոչ թե իրենց շքեղ դղյակներից փրկեն Արցախը, այլ հենց Ստեփանակերտում փորձեն փրկել Արցախը։ Արցախի փրկության մասին այս մարդիկ պետք է մտածեին այն ժամանակ, երբ որ
իրենց սեփական միջոցները եւ Ադրբեջանի ռազմական բյուջեն տարեկան աճում էր մի քանի 0.0-ներով տոկոսներով, իսկ Հայաստանի Հանրապետության ռազմական բյուջեն աննշան տոկոսներով։ Այսինքն իրենց անձնական հարստությունը եւ Ադրբեջանի հարստությունը եւ ադրբեջանական բանակի հարստացումը ուղիղ համեմատական են եղել եւ այդ հարստացումը որևէ առնչություն չի ունեցել տասնամյակներ շարունակ Հայաստանի բանակի եւ Արցախի ու Հայաստանի քաղաքացիների սոցիալական եւ տնտեսական վիճակի հետ։ Այդ ժամանակ էլ պետք փրկել Արցախը եւ ոչ թե թալանել Արցախը ու Հայաստանը։ Սա շատ կարևոր է, կարծում եմ, արձանագրել եւ այս մարդկանց արածը այս պահին նվազագույնը կեղծավորություն է եւ այն գործողությունները նրանք, որոնք հիմա նրանք իրականացնում են, ես գնահատում եմ առաջին հերթին հենց ՀԿ Արցախյան, որովհետեւ այս գործողությունների արդյունքում միանշանակ Արցախը չի կարող շահել, այլ վտանգներ հնարավոր է լինեն։ Շնորհակալություն։ Լրացուն դալիճում։ Հարգելի պատգամավորներ, լրացուն դալիճում։ Ներեցություն եմ խնդրում։ Լրացուն դալիճում։ Ռուստամ Բաքոյան, համեցեք։ Ես ցավում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ առանձնապես մեր հայերը, ովքեր պետականություն են ձեռք բերել, չեն գիտակցում, որ պետականությունը վտանգի տակ են դնում իրենց գործողություններով, սպասարկելով որոշ երկրների կամ կոնկրետ կենտրոնների շահերը։ Տարիներ շարունակ Թուրքիայի դրոշը վառելով եւ դրանով սերունդներին դաստիրակելով որևէ լավ բանի չեն տարել։ Եթե Թուրքիայի դրոշը վառելով Հայաստանի Հանրապետության համար որևէ կոնկրետ քայլ են արել եւ նպաստել են Հայաստանի Հանրապետության որևէ դրական ընթացքին, ապա ճիշտ են արել, բայց դրա մեջ որևէ լավ բան մենք չենք տեսել։ Եվ ցավում եմ, որ մեր ընդդիմության շարքերում կան նաև ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ կամ ներկայացուցիչ, ով սպասարկում է, չգիտեմ, այլ ում շահերը։ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության շահերը պետք է սրբությամբ սպասարկել, այլ ոչ թե թշնամի երկրների շահերը։ Եթե Թուրքիայի դրոշը վառելով դուք մտածում եք, դուք հայրենիք եք փրկում, ապա փիղ նկարեք եւ փիղը ճղելով ձեզ պատկերացրեք, որ դուք ուժեղ տղերք եք, փիղ ճղող եք։ Ցավում եմ, որ նման օրակարգ եք սպասարկում։ Ցավում եմ, որ ունենալով մանդատ, ունենալով նման հնարավորություն միջազգային հարթակներում կոնկրետ քայլեր ձեռնարկել մեր երկրի այս ծանր դրության մեջ վիճակից դուրս բերելու փոխարեն, չգիտեմ ինչով զբաղվելը։ Արցախ մեկնելով որևէ լավ բան չեք անում։ Եթե լավ բան անեիք, ապա այն օրերին, երբ որ պատերազմը, 44-օրյա պատերազմը դեռ մի քանի օր էր սկսել, մեր շարքերից չէիք փորձի մարդկանց փողով, քեշով առնեիք, տանեիք եւ ձեր արբանյակներին բերեիք, փորձեիք մեր հետ կոնտակտի մեջ մտնեին, ասեիք, մի ամիս հետո բան ալնելու, մենք ձեր տեղը ապահովելու ենք ընդեղ, եկեք դուք ձերց մնացեք եւ որևէ բան մի արեք, ակտիվ մի եղեք, մի ամիս հետո բան ալնելու, մենք ձեզ խոստանում ենք, որ դուք ընդեղ տեղ եք ունենալու, ձեր տեղը արդեն աղբանոցն է։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավարը, պարոն Կոնջերյան, համեցեք, խնդրեմ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը հայտարարեց եւ նաեւ մյուս խմբակցությունը եւ բոյկոտեցին նիստերը եւ ինչպես իրենք ասացին մեկնեցին Արցախ։ Ես հիշում եմ, որ խորհրդարանական ընտրություններից հետո Սերյան Օհանյանը արել էր այսպիսի մի արտահայտություն, միտքը հետեւյալն էր, որ իրենք սա ևս քաղաքականությունը եւ խորհրդարանացնել իրենց համար խրամատ է եւ իրենք այդ խրամատում պիտի գան եւ պայքարեն։ Նրանք եկան ազգային ժողով, խրամատավորվեցին այս նստարաններին,
զբաղվում էին շշանետումներով, ծես կրտուկներ էին հրահրում, փորձում էին ամենքեր պարժե զրկել խորհրդարանը, փորձում էին ամենքեր պարալիզացնել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, եւ կարծես թե գուցե համարում են, որ իրենց արչեւ դրված խնդիրը այստեղի խրամատում լուծել են, եւ հիմա մեկնում են Արցախ հավանաբար նորից խրամատավորվելու եւ ամենայն հավանականությամբ նորից խրամատավորվելու ընդդեմ Հայաստանի Հանրապետության իշխանությունների, ընդդեմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի։ Այլ կերպ պարզապես ես չեմ կարող դա մեկնաբանել։ Արցախի դրոշը այստեղ եւ Հայաստանի Հանրապետության ամենատարբեր հատվածներում տեղադրելու մասով, գիտեք, տրամաբանությունը, երբ Արցախի դրոշը դեմոնստրատիվ տեղադրվում է Հայաստանում ընդդեմ որևէ մեկի, ես չեմ հասկանում։ Արցախի դրոշը եւ Արցախը բոլորի սրտերում է եւ բոլորի մտքերում է։ Մեր ժողովուրդը հանուն Արցախի զոհել է իր լավագույն զավակներին։ Եվ Արցախի դրոշը տեղադրելը, Արցախի շահերը պաշտպանելը լավագույնս պիտի ընդդիմությունը կատարի այնտեղ, որտեղ կարիք կա հանրայնացնելու Արցախի եւ Արցախի մեր հայրենակիցների իրավունքների եւ ազատությունների մասին հարցը։ Իսկ ինչ է անում այդ նույն ընդդիմությունը բոլոր միջխորհրդարանական հարթակներում, որտեղ իրենք պիտի գան եւ Արցախի իրավունքներն ու շահերը, Արցախցու իրավունքներն ու շահերը պաշտպանեն, ասել է թե Արցախի դրոշը այնտեղ վերհանեն ի ցույց աշխարհի, նրանք չեն գալիս, բոյկոտում են։ Միջխորհրդարանական հարթակներում ընդդեմ ադրբեջանցիների չեն գալիս, չեն խոսում, ժողովրդի տված մանդատը չեն իրագործում, բոյկոտում են ինչ որ կոնկրետ մարդկանց հրահանգներով, հետո գալիս են եւ Արցախի դրոշը ընդդեմ, կարծես թե մեզ, ընդդեմ ինչ որ մեկի տեղադրում են Հայաստանի Հանրապետությունում, այնտեղ որտեղ դրա կարիքը չկա, որովհետեւ նորից եմ ասում, Արցախը բոլորիս սրտերում է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հայ ժողովրդի առջև դեմոնստրատիվ դրոշը տեղադրելը եւ այդ դրոշի եւ Արցախցու մասին չխոսելը միջազգային հարթակներում լավագույնս մի բանի մասին են խոսում, որ այսօրվա խորհրդարանական ընդդիմության կռիվը Հայաստանում է։ Այնպես ինչպես որ պատերազմի ժամանակ նրանք գեներալներին հրավիրում էին Երևանի կենտրոն, որովհետև նրանց կռիվը Հայաստանի ներսում էր, նույնքերպ նրանք այսօր Արցախի շահերը չեն պաշտպանում Հայաստանից դուրս եւ Արցախի դրոշը տեղադրում են այստեղ ընդդեմ մեզ, դեմոնստրատիվ կարծես թե իրենք պաշտպանում են Արցախը։ Խորհրդարանական ընդդիմությունը պատերազմի մունետիկն է, խորհրդարանական ընդդիմությունը իր այս քայլով ոչ թե պաշտպանում է Արցախը, այլ սադրում է, այլ ավելի է սրում Արցախի եւ հայության անվտանգային խնդիրները, խորհրդարանական ընդդիմությունը նորից օգտագործում է Արցախի հարցը եւ մեր անվտանգային խնդիրները Հայաստանում իշխանությունը բռնազավթելու եւ հեղաշրջում իրականացնելու համար, եւ սա դրա վառ ապացույցն է, եւ նրանք այսօր խրամատավորվում են Արցախի ներքաղաքական կյանքում նորից հերթական ներքաղաքական եւ ներհայաստանյան ինտրիգները գեներացնելու համար, եւ դա մենք մեր ժողովրդի հետ թույլ չենք տալու։ Շնորհակալություն։ Մտքերի փոխանակությունն ավարտվեց։ Ձայնը տրվում է պարոն Սիմոնյանին ազգային ժողովի 2022 թվականի ապրիլի 12-ին գումարվող հերթական նիստերի օրակարգը ներկայացնելու համար։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի 2022 թվականի ապրիլի 12-ին գումարվող նիստերի օրակարգի նախագծի առաջին բաժնում պարտադիր քննարկման ենթակա 17 հարց կա։ Դրանք հերթական նիստերի օրակարգում ընդգրկվում են առանց քվեարկության։ Երկրորդ բաժնում 8 նախագծ կա։ Ազգային ժողովի խորհուրդը ապրիլի 11-ի նիստում քննարկել է այս բաժնում նախագծերի ընդգրկման, դրանց քննարկման, հաջորդականության հետ կապված առաջարկները և քվեարկությամբ հաստատել է դրանք։ Իսկ հիմա առիթից օգտվելով ուզում եմ անդրադառնալ ընդդիմության այսօրվա հայտարարությանը և ուզում եմ մի հարց հղել ընդդիմության ներկայացուցիչներին, այն մարդկանց, ովքեր որ ձայն են տվել Ռոբերտ Քոչարյանին, Սերս Սարգսյանին և գործուղել այս մարդկանց այստեղ։ Ես ուզում եմ հասկանամ, լավ, բայց մարդիկ երբ են աշխատելու, այս մարդիկ երբ են իրենց ստացած աշխատավարձը
արդարացնելու։ Եփեն այս մարդիկ իրենց վրա ծախսված գումարները պետության կողմից արդարացնելու։ Այսինքն օրենսդրական նախաձեռնությունների քանակը մատերի վրա հաշված օրենսդրական նախաձեռնություններ, որոնք միտված են Ռոբերտ Քոչարյանի դատավարության վրա ազդեցություն ունենալ։ Այցեր ընդհանրապես որևիցե մասնակցություն չկա, ոչ թե նրա համար, որ իրենք այսպես ասած ձևակերպում են որպես դա քաղաքական տուրիզմ, այլ նրա համար, որ մեկը մյուսի նկատմամբ նախանձախնդրություն չառաջանա։ Հանդիպումներ միջազգային գործընկերների հետ, ամենահայտնի ճակերտավոր հանդիպումը Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ Հայաստանի ժողովրդավարության վերաբերյալ զեկույցին դեմ քվյարկելն էր, դրանից հետո որևիցե էական լուրջ նշանակալից որևիցե հանդիպման մասնակցություն չի եղել։ Խոսակցություն առաջարկներ վարչապետի հետ Արցախի թեմայի շուրջ հանդիպում անցկացնել եւ իրավիճակի հետ կապված նաեւ թե մասնակցություն, թե տեղեկություն ստանալ, ոչ գալ այստեղ ասել մեզ ամեն ինչ գաղտնի են պահում եւ խուսափել բոլոր տեսակի խոսակցություններից։ Զուգորդված աշխատանք ադրբեջանական զինված ուժերի հետ, զուգորդված աշխատանք ադրբեջանի զինված ուժերի հետ, հայտարարություն սադրանք սահմանին, հայտարարություն սադրանք սահմանին, հանդիպում բարձր մակարդակով Նիկոլ Փաշինյան, Վլադիմիր Պուտին, հայտարարություն, միտինգ, հենց ամբողջը իրար հետ զուգորդված։ Սրանք զուգադիպություններ չեն եւ սրա պատասխանը դուք պետք է տաք ձեր չաշխատելու, ձեր այստեղ չգալու։ Ձեզ թվում է ինչի էին այսօր բոլորը այստեղ հավաքված եւ այդ հայտարարությունը անում եւ դուրս գալիս, որպեսզի սեղմվի այն կոճակը, որը ապահովում է աշխատավարձի մուտքերը պատգամավորների հաշվին։ Խմբակցությունը հանգիստ կարող էր հայտարարություն տարածել եւ ընդհանրապես չգալ այդ դահլիճ, բայց չէ, պարտադիր պետք է գալ, գրանցվել, հետո դիմել աշխատակազմին, ասելով, որ սա քաղաքական ակցիա է, խնդրում եմ մեր բացականները համարել հարգելի եւ աշխատավարձից չպահել։ Էսա մեր այսօրվա անդիմությունը, ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր ընտրել են մեր ընդդիմությանը, ես հասկանում եմ այն ժամանակ կար սենց խոսակցություն, դե այնտեղից Մոսկվայից զանգել են, հետո այնտեղից ասացին, հիմա այնտեղ բանկան են, հեսա հաստատ գնում են իրանք, մենք հեսա դառնում ենք իշխանության, դու կեթ ասես պաշտոնին, այն ինչը կեթ ասես պաշտոնին, մեկ էլ օպլա Հայաստանի Հանրապետության քաղաքացին ասեց, ես եմ ստեղ որոշողը, ոչ մի մայրաքաղաքում չի որոշվելու Հայաստանի Հանրապետության ճակատագիրը, ու ես եմ որոշելու, ու ստացվեց այն ինչ որ ստացվեց։ Բալավ, ինչի մանդատները վայր չեք դնում, կարող եք դնել, վստահ եմ, որ չեք կարող դնել, դրեք մանդատները, եթե ստեղ գործնություն չեք ծավալում, ինչ եք անում դուք ստեղ, ինչ եք գալիս ստեղ, ինչ եք աշխատավարձ տանում, ինչ են այդ գումարները ձեր սպասարկման համար դուրս գրվում, որ ձեր կայքերի համար նյութեր ապահովեք, գնաք, մեկ այդ կայքերը ոչ ոք չի կարդում, ձեր հեռուստալիքներն է, բացի ձեր ընտրողների մի փոքր զանգված էլ մարդ չի նայում, գտեք ձեզ, շնորհակալություն։ Հարցերի մասը կստեղ։ Հարգելի գործընկերներ, նիստերի օրակարգի նախագծի վերաբերյալ հարցեր տալու համար խնդրում եմ հերթագրվել հերթագրում։ Գուրգեն Արսենյան։ Խնդրում եմ, պարոն նախագահ, հետագայում ես տեղեկացրեք, եթե այս այցելությունը փորձեն ձևակերպել որպես գործողում։ Շնորհակալություն, պարոն Արսենյան, տեղեկացնեմ, որ ես ունեմ տեղեկություն, որ մեր գործընկերները մեկնելով Արցախ նախատեսում են հանդիպումներ անցկացնեին նաև Արցախում, բայց իմ տեղեկություններով այդ հանդիպումները ուրբաթորն են տեղի ունենալու, այսինքն տեսեք, մենք ունենք շատ կարևոր քարորիա այսօր, նաև դրանով է պայմանավորված իմ վրդովմունքը։ Այս քարորիայի ընթացքում մենք ունենք վարչապետի եւ կառավարության զեկույց ազգային ժողովի դահլիճում, ինչպես նաեւ ունենք հարց ու պատասխան կառավարության անդամների հետ,
Եվ արդեն որերորդ անգամ է, նույնիսկ այդ աշխատանքային, այսպես ասած, գործառույթը չի օգտագործվում, եւ կրկին եւս մեկ ապացույց է անգործության։ Այո, կտեղեկացնեմ, բնական է, եւ քննարկեմ նաեւ աշխատակազմի հետ այս վարագայում այս բացակայությունները ոչ հարգելի ճանաչելու հնարավորությունը, որտեվ ես չեմ համարում, որ նման գործելա ոչի համար է Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գործուղել մեր ընդդիմադիր գործընկերներին։ Արձագանք։ Ժամանակն է պատկերացնելու, հասկանալու, որ այս քաղաքական գործնայությամբ զբաղող անձնավորությանը եւ այդ թիմերին բացարձակապես չի հետաքրքրում Հայաստանը որպես պետություն եւ երկիր։ Հայաստանը իրենց հետաքրքրում է միայն որպես կերակրատաշտ։ Ժամանակն է դա հասկանալու, իրենց շատ քիչ հետաքրքիր է, թե Հայաստանի կառավարության հաշվետվություն կլինի, Հայաստանի վարչապետ կգա։ Իրանք սթափվել են իրենց բանից, ուղղի ցնցումից, հիմա պատկերացնում եմ, որ իրենց պապական ժառանգած սեփականությունը վերադարձնելու ժամանակն է, դրանով են իրենք զբաղված։ Դրա համար են իրենք իրականացնում գործողություններ, որը որոշ դիտարկում են պատերազմ հրահարելուն ուղղված ջանքեր, որը որ հույս ունեմ, որ կլինի կործանարար պատերազմ Հայաստանի համար եւ հնարավորություն կտա եւս մեկ անգամ դամբել հայ ժողովրդին։ Իմ կարծիքն է դա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվս մեկ անգամ ուզում եմ պնդել եւ շեշտել, որ ցավոք սրտի այսօր հայաստանյան ընդդիմության գործնեությունը ունի մի ուղղություն, եւ այդ ուղղությունը զուգորդել գործողությունները ադրբեջանական սադրանքների հետ։ Այլ քաղաքական օրակարգ հայաստանյան ընդդիմությունը չունի։ Շնորհակալություն։ Հարցերն ավարտվեցին, խնդրում եմ մտքերի փոխանակության համար հերթագրվել։ Հերթագրում։ Հերթագրվել է երկու պատգամավոր՝ Գուրգեն Արսենյան, համեցեք, պարոն Արսենյան։ Դիմում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Տեղեկացնում եմ, որ այս գործողությունները, որը որ իրականացնում է աջ թևի վրա նստած քաղաքական գործիչների բազմությունը, հղյա լուրջ վտանգներով Հայաստանի Հանրապետության համար, Հայաստանի Հանրապետության իշխանությունների ջանքերը խաղաղության օրակարգ ամրապնդելուն ուղված տորպեդարման ակտիվ փորձը, որը որ իրականացվում է, հղում եմ անում նաև պարոն Սիմոնյանին, ադրբեջանական համապատասխան ծառայությունների ուժերի հետ համագործակցությունը ապահովելու նպատակով։ Պահանջում եմ Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանությունից եւ անձամբ Նիկոլ Փաշինյանից վերանայել այն սկզբունքները եւ այն աշխատանքային գործիքակազմը, որը որ իրականացվում է Հայաստանի եւ Ղարաբաղի հանրապետությունների մեջ իրականացվող գործընթացներում, որովհետեւ պահանջում եմ նաեւ, որպեսզի Հայաստանի քաղաքական ղեկավարությունը սթափեցնի Ղարաբաղի ղեկավարությունը իր կողմից իրականացվող անհեռատես քաղաքականության հետևանքների մասին, որովհետեւ եթե Հայաստանի Հանրապետությունը ձախողի այս գործընթացը, Հայաստանի Հանրապետության որպես երկրի լինելու եւ որպես երկրի լինելն է դրվում վտանգի տակ։ Պահանջում եմ մեր քաղաքական թիմից կոշտացնել իր քորոշումները, պահանջում եմ ազգային անվտանգության ծառայությունից հասկանալ, ինչ են անում եւ ուր են տանում այս գործողությունները, որովհետեւ մենք պատասխանատու ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև։ Հայաստանի Հանրապետության ժողովրդը մեզ տվել է մանդատ ու ասել է գնացեք ու ապավեք խաղաղություն հարևանների հետ։ Մենք չպետք է թույլ տանք որևէ արկածախնդիր քաղաքական թիմի կամ արկածախնդիր ղեկավարների խաղան Հայաստանի Հանրապետության անվտանգության հետ։ Մենք չպետք է թույլ տանք, որպեսզի մեր ժողովրդին նոր սպանդի տանելու հնարավորություն ընձեռնեն։ Պահանջում եմ եվս մեկ անգամ ուստափության կոչ եմ անում Հայաստանի քաղաքական ղեկավարությանը, այդ թվում նաև մեզ։ Շնորհակալություն։ Վիլեն Գաբրելյան, համեցեք, պարոն Գաբրելյան։
Շնորհակալություն ազգային ժողովի արգելի նախագահ, արգելի գործընկերներ, չնայած պարոն Արսենյանը բավականին ամփոփիչ ամեն ինչ ասեց, բայց ես ուզում եմ մի մեջբերում անեմ մեր աջ կողմում նստած, ճիշտ չեմ կարողանում ասեմ, ընդի մանդիրներին, ուրեմն մարդիկ հանրահավաք են անում, հանրահավաքից հետո հայտարարություն են տարածում, հանրահավաքի ընթացքում անընդհատ հնչում է այն միտքը, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում որևէ կարգավիճակով, բայց հանրահավաքից հետո տարածում են հայտարարություն։ Ես ուզում եմ մի նախադասություն մեջբերեմ այդ հայտարարությունից, խնդրում եմ ձեզ, որպես գործընկերներ, այդ թվում քաղաքացիներին եմ խնդրում, մի հատ զուտ տրամաբանորեն, ես ճիշտ եմ հասկանում, թե սխալ եմ հասկանում, ինչ է ստեղ գրված։ Մեջբերում եմ, բացառում ենք Արցախի որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում, ստորակետ, առանց ՀՀ-ի հետ հուսալի կապի Արցախի հետ։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ձեզ զուտ հարց եմ տալի, ճիշտ եմ հասկանում, որ մարդիկ ասելով, որ Արցախը երբևիցե չի կարող լինել Ադրբեջանի կազմում, միաժամանակ տարածել են հայտարարություն ու ասում են, եթե Արցախը Հայաստանի հետ ունենա անվտանգ միջանցք, ճանապարհ, մենք կարող ենք նաև այդ հարցը քննարկել։ Ես ստեղ իմ գործընկերները ասեցին պոպուլիզմ, ավելի կոշտ գնահատականներ հնչեցին, եթե ազգային ժողովում չգտնվե, եթե ազգային ժողովի ամբիոնը չհարգի, շատ ավելի վատ բառապաշարով կարող է արտահայտվել աջ կողմում նստած անհասկանալի մարդկանց համար, որոնք բացարձակ սնան քաղաքական օրակարգով, զուտ Արցախի դրոշը թափ տալով, ուզում են Հայաստանի Հանրապետությունում զավթեն իշխանությունը կրկին, բայց դե ցավոք սրտի ոչ մի բան չի ստացվելու, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը շատ գիտակից ժողովուրդ է եւ մեր ժողովրդին որևիցե մեկը չի կարող խաբել։ Մեր ժողովուրդը դա թույլ չի տա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան։ Արգելի գործընկերներ, քվեարկության է դրվում ազգային ժողովի 2022 թվականի ապրիլի 12-ին գումարվող հերթական նիստերի օրակարգի նախագծի երկրորդ բաժին ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կողմ 63 դեմ 0 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է, նիստերի օրակարգը հաստատվել, կարող ենք սկսել աշխատանքը, արգելի գործընկերներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում փոփոխություններ, լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը, հիմնական զեկուցող մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ Գեգամ Գևորգյան, համեցեք պարոն Գևորգյան կենտրոնական ամբիոնի մոտ։ Շնորհակալություն, ազգային ժողովի հարգելի նախագահություն, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, ձեզ եմ ներկայացնում ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրության սահմանադրական օրենքի նախագիծը։ Նախագծով նախատեսվում է ազգային ժողովի կանոնակարգ 2016 թվականի դեկտեմբերի 16-ի սահմանադրական օրենքի 8-րդ հոդվածի առաջին մասի 9-1-ից 9-րդ հոդվածի 2-րդ մասի 9-1-ից 38-րդ հոդվածի 3-րդ մասի առաջի կետից, 135-րդ հոդվածի 3-րդ մասի առաջի երկրորդ կետերից, ինչպես նաև 146-րդ հոդվածի առաջին և երկրորդ մասերից, հանել թափուր կամ թափուր պաշտոնում բառերը, ինչպես նաև 146-րդ հոդվածի լրացնել նոր 6-րդ մասով հետևյալ բովանդակությամբ, մինչև Իգտավար մարմնի անդամի թափուր պաշտոնը մնալ, Իգտավար մարմնի նոր անդամներ նշակվելու դեպքում, Իգտավար մարմնի անդամի պաշտոնավորման ժամկետը սկսվում է այդ պաշտոն թափուր մնալու օրվանից։ Նախագծի նպատակը կայանում է հետևյալում. Հաշվի առնելով, որ Իգտավար մարմիններում թեկնածուների առաջադրման հնարավորությունը տրված է ազգային ժողովին և ընտրելու իրավունքը տրված է ազգային ժողովին, կարող է ստեղծվել իրավիճակ, երբ Իգտավար մարմնի անդամի պաշտոնը թափուր մնալուց հետո նոր կսկսի ազգային ժողովը այդ գործընթացը և կստեղծի իրավիճակ, երբ Իգտավար մարմնում համապատասխան անդամները չեն լինի և կարող է լինել գործուղման, կարող է լինել արձակուրդում գտնվելու տարբերակներ, այս պարագայում Իգտավար մարմինների
գործունեությունը անխափան կազմակերպելու համար նախատեսված է այս առաջարկը։ Իհարկե ոլորտային օրենքներում կատարվել են համապատասխան փոփոխություններ, բայց ավելի ամբողջական օրենսդրական կարգավորում ունենալու նպատակով ներկայացվել է այս առաջարկը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցերի հերթագրում։ Պարոն Գևորգյան, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարցեր չկան, հարակից զեկուցող պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Լիլիթ Մինասյան, համեցեք։ Զգուշ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, կոչեմ անում կողմ քվեարկել նախագծին։ Վերջ, շնորհակալություն, հարցերի հերթագրում։ Վլադիմիր Վարդանյան, համեցեք, անում եք, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար գրանցում, հարգելի պատգամավորներ։ Շնորհակալություն, գրանցված պատգամավորներ չկա, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք։ Շնորհակալություն, հարցի քննարկումն ավարտվեց։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին և գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մանուկյան, խնդրեմ պարոն Մանուկյան։ Շնորհակալություն, ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկումը ներկայացվում բանկային գաղտնիքի մասին, ապահովագրության և ապահովագրական գործունեության մասին, հաջողությունների շուկայի մասին, օրենքներում փոփոխություն լրացումներ կատարելու մասին նախագծերը, վարչական դատավարության օրենսգրքում փոփոխություն կատարելու նախագիծ և նաև հարկային օրենսգրքում փոփոխություն լրացում կատարելու մասին նախագծերը։ Ինչ են կարգավորում այս նախագծերով։ Նախագծի կարգավորման առարկան բանկերում և այլ ֆինանսական կազմակերպություններում օրենքով պահպանվող գաղտնիք համարվող տեղեկատվության փոխանակման նպատակով տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպության գլոբալ ֆորումի շրջանակներում Հայաստանի Հանրապետության պարտավորությունների իրականացումն է և հարկման նպատակով այդ տեղեկատվության փոխանակման ստանդարտների կիրարկումը։ Հարկային օրենսգրքով սահմանվում են ընթացակարգեր, երբ Հայաստանի Հանրապետության վավերացրած միջազգային պայմանագրերով օտարերկրյա իրավասում մարմինների հարցումների հիման վրա հարկային մարմինը պիտի ուսումնասիրի ներկայացված հարցումը, մերժի դրանք օրենսգրքով սահմանված հիմքերի առկայության դեպքում, կամ եթե բավարարում է հարցման և միջազգային համաձայնագրին, դիմելու վարչական դատարան, որպեսզի կարողանա այդ տեղեկատվությունը ստանալ համապատասխան մարմիններից։ Միևնույն ժամանակ վարչական դատավարության օրենսգրքով սահմանված են բոլոր ընթացակարգերը, երբ վարչական դատարանը քննում է գործը, կայացնում է որոշում կամ մերժելու վերաբերյալ, կամ բավարարում է ուրեմն հարցումը տրամադրելու, ուրեմն կայացնում է դատական ակտ հարցման պատասխանը տրամադրելու վերաբերյալ։ Առաջինից երկրորդ ընթերցում կառավարության կողմից ներկայացվել են մի շարք տեխնիկական փոփոխություններ նախագծելու, միաժամանակ եւս մի կարևոր փոփոխություն, որ հարկային մարմինը պետք է երաշխավորեր, որ օտարերկրյա իրավասում մարմնին ներկայացնելու է պահանջ, ծանրությունը բացառող հանգամանքները վերացնելուց հետո ողջամիտ ժամկետում դատական ակտը անձանց հասանելի դարձնելու վերաբերյալ, անկախ այդ դրույթից սահմանված էր, որ 3 տարի լրանալուց հետո հարկային մարմինը արդեն այդ դատական ակտը իրազեկի այն ֆիզիկական անձին, այն անձին, ում վերաբերյալ տրամադրվել են տեղեկություններ։ 3 տարին փոխանակվել է 2 տարով, հաշվի առնելով այդ ժամկետի երկար լինելը։ Մնացած որևէ փոփոխություններ չեն կատարվել նախագծում տեխնիկական փոփոխություններից բացի, առաջարկություններ գրավոր չենք ստացել, հարցը քննվել է գլխադասային հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն։ Շնորհակալություն, դերևս այսքանը։ Շնորհակալություն։ Քանի որ պատգամավորները գրավոր առաջարկներ չեն ներկայացրել, հարցեր չեն լինի, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարակից զեկուցող պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Արթուր Դավթյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի գործընկերներ, պետաիրավական հարցերի հանձնաժողովը քննարկել է, տվել է դրական եզրակացություն, կոչ եմ անում կողմ քվեարկել նախագծին։
Շնորհակալություն, պարոն Դավթյան, մտքերի փոխանակության համար գրանցում, հարգելի պատգամավորներ։ Գրանցված պատգամավոր չկա, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք։ Շնորհակալություն, հարցի քննարկումը ավարտվեց։ Հարգելի պատգամավորներ, այժմ քննարկում են կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ մաքսային ծառայության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցումը եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Արտուր Մանուկյան, համեցեք։ Շնորհակալություն ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, երկրորդ ընթերցման համար ձեզ եմ ներկայացնում, ձեր քննարկման ներկայացում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություն կատարելու և նաև մաքսային ծառայության մասին օրենքով փոփոխություն կատարելու նախագծերը երկու օրենքներով էլ կարգավորվում են հարկային և մաքսային մարմինների բողոքական հանձնաժողովի հետ կապված հարցերը, հանձնաժողովի կողմից իրականացվող վարույթը և դրա առանձնահատկությունները։ Փոփոխությունները իմաստ հիմնականում կայուն են անում, որպեսզի վարչական վարույթի արագացումն ապահովելու համար և արդյունավետությունը բարձրացնելու համար առաջարկում ենք հանձնաժողովի նիստերը իրականացնել նաև գրավոր ընթացակարգում այն դեպքերում, երբ չի պահանջվում հարգուճարողի բողոքաբերի կողմից այնպիսի փաստակներ ներկայացնել, որոնք անհրաժեշտ կլինեն բանավոր քննարկման արդյունքում։ Հետևաբար, այն համադիր հարկային ստուգումների արդյունքում ընդունված ստուգման ակտերի բողոքների քննարկումը իրականացվի բանավոր ընթացակարգով, իսկ մյուս բոլոր դեպքերում, երբ կարող չի լինի բողոքաբերի կողմից ներկայացնելու անհրաժեշտ փաստարկներ, ապա այդ լսումները քննարկումները կինակառուցվեն գլավոր ընթացակարգով։ Միաժամանակ նախատեսվում է նաև հնարավորություն ընձեռնել հանձնաժողովի նիստերը տեսազանգի միջոցով իրականացնելու առումով, որի տեխնիկական ծրագրային կարգավորումները ապահովելուց հետո 6 ամիս հետո օրենքի դրույթները կմտնեն ուժի մեջ։ Միաժամանակ մեկ այլ կարևոր փոփոխություն, որ գործող կարգավորումները սահմանված է, որ հարկային կամ մաքսային մարմնի կողմից ընդունված վարչական ակտը կարող է բողոքարկվել ընդունելուց երկամսյա ժամկետում, իսկ հարկային և մաքսային ծառայողների գործողությունը կամ անգործությունը 1 ամսվա ժամանակահատվածում, այս երկու ժամկետները հավասարեցվել են և երկուսի համար սահմանվել է 2 ամսյա բողոքարկման ժամանակահատված։ Առաջինից երկրորդ ընթերցում հիմնական փոփոխությունները տեխնիկական են, թերևս բացի 1 փոփոխության, քանի որ 1 այլ օրենսդրական փոփոխությունների փաթեթով մենք ընդունեցինք հարկային մարմինների փաստաշրջանությունը ընդհանրապես էլեկտրոնային եղանակով իրականացնելու կարգը անձնական գրասենյակում տեղադրելու միջոցով, և քանի որ հոկտեմբերի 1-ից գործել է նաև այդ ամբողջ կարգը մտնելու են ուժի մեջ, հետևաբար այս նախագծով ևս առաջարկում ենք առաջինից երկրորդ ընթերցում կատարած փոփոխությունների համապատասխան հոկտեմբերի 1-ից այս փաստաշրջանությունը բողոքական հանձնաժողովի ևս իրականացնել անձնական էջում հարգուճարողի տեղադրելու արդյունքում։ Այլ գրավոր առաջարկներ չենք ստացել, նախագծերը քննարկվել են գլխադասային հանձնաժողովում, ստացել են դրական եզրակացություն։ Շնորհակալություն, թերևս այսքանը։ Հարցեր չեն կարող լինել, քանի որ պատգամավորները գրավոր առաջարկներ չեն ներկայացրել, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Ծովինար Վարդանյան, խնդրեմ։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Ծովինար Վարդանյան, եթե ուզում եք Աղազարյանը, ես խնդիր չունեմ, համեցեք պարոն Աղազարյան, ինձ մոտ գրված է, որ Ծովինար Վարդանյանը պետք է ներկայացնի, բայց ես վստահ եմ, պարոն Աղազարյանը շատ ավելի լավ կներկայացնի հանձնաժողովի դիրքորոշումը։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի փոխոստակ, հարգելի գործընկերներ, իրականում մեր հանձնաժողովում աշխատանքները բավականին հետաքրքիր են անցնում, որովհետև նախ նրանք, ովքեր խոշոր տնտեսագետներ չեն, հնարավորություն են սովորելու, դրանցից մեկը ես եմ, իսկ մյուսներին ես գիտելիքներով կիսվում են, և հետևաբար ասեմ, որ նախագիծը, որ ներկայացվեց երկրորդ ընթերցման ռեժիմով, քննարկվել է հանձնաժողովում 2 անգամ և 2 անգամ նույնպես տվել է դրական եզրակացություն, խնդրում եմ պատեպ պահին կողմ քվեարկել նախագծին։ Շնորհակալություն։ Ես ասում եի, չէ՞, շնորհակալություն, պարոն Աղազարյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար գրանցում, հարգելի գործընկերներ։
Գրանցած պատգամավորներ չկան, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, շնորհակալություն։ Հարգելի պատգամավորներ, այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի գծի 2-րդ ընթերցման ամբողջությամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մանուկյան համեցեք։ Լրություն դահլիճում։ Շնորհակալություն, Հասկանի ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, երկրորդ ընթերցման ռեժիմով ձեր քննարկման ներկայացվում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ հասմը կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագիծը հիմնականում վերաբերում է ասկիշ դրամարկային մեքենաների կիրառության կանոնների պատասխանատվության չափերի վերանայմանը, վերաբերում է նաև ուրեմն առանց ուղեկցող փաստաթղթերի ապրանքների մատակարարման դեպքում եւս պատասխանատվության չափերի վերանայմանը։ Հիմնական փոփոխությունները կարող են հետեւյալում. ներկայումս գործող օրենսդրության համաձայն կատու բանկների երաշխիքան համակարգ առաջին, երկրորդ, երրորդ դեպքերի համար եւ նաեւ կա տարբերակում ըստ գործնության ոլորտների հանրային սնունդ եւ այլ։ Միաժամանակ ասկի ժամանակային մեքենաների կիրառության կանոնների խախտման երկրորդ եւ ավելի դեպքերի համար նախատեսված է կասեցում գործնեության 5 եւ 10 օրերով համապատասխանաբար եւ նաեւ նախատեսված է այդ կասեցումը տուգանքով փոխարինելու կարգավորումներ։ Միաժամանակ միկրոձեռնարկատիրության սուբյեկտ համար սուբյեկտները եւ ժառանգության հարգոճարողները երկրորդ եւ ավելի խախտումների դեպքում արդեն դադարում են համարել այդպիսին միջև այդ հարկային տարվան հաջորդող հարկային տարվա ավարտը։ Գործող ներկայացող նախագծով առաջարկվում է ուժը կորցրած ճանաչել կասեցման կարգավորներ ընդհանրապես, վերացնել այն սահմանափակումը, որի դեպքում տեղի ունենում հարկման դաշտի փոփոխություն և սահմանել ըստ ժամանակային մեքենաների կիրառության կանոնների խախտման 1 չափ բոլոր խախտումների դեպքերի համար, այնը 200 000 դրամ գումարած նախորդ եռամսյակի ՀԴՄ ֆիսկալ հասույթի 0.5%-ը։ Միաժամանակ առաջարկում է բարձրացնել նաև առանց ուղեկցող փաստաթղթերի ապրանքների մատակարարման դեպքերում պատասխանատվության միջոցները։ Առաջինից երկրորդ ընթերցում կառավարությունը ներկայացրել է հիմնականում խմբագրական փոփոխություններ, որոնք վերաբերում են անցումային դրույթներին, օրինակ ուժի մեջ մտնելու հետ կապված, այնպիսի փոփոխություններ, որոնք իմաստային բերեին փոփոխության նման փոփոխություններ չեն ներկայացվել։ Հարցը քննարկվել է նախագիծը գլխադասային հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն։ Խնդրում եմ պատերպայի այս և նախորդ նախագծերի վերաբերել ձեր վերաբերմունքը հայտնել, ցանկալին կլի դրական։ Շնորհակալություն։ Անպայման կհայտնենք մեր վերաբերմունքը, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Պատգամավորները գրավոր առաջարկներ չեն ներկայացրել, հարցեր չկան։ Հարակից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Հովիկ Աղազարյան, համեցեք պարոն Աղազարյան։ Շնորհակալություն, Հայաստան ժողովի միջազգային նախագահ, հարգարժան փոխոստակ, հարգելի գործընկերներ, այս օրենքի նախագիծը նույնպես քննարկում է անցել մեր հանձնաժողովում, տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում և երկրորդ ընթերցման ռեժիմով նույնպես տրվել է դրական եզրակացություն։ Խնդրում եմ նորից պատեպայի կողմ քննարկել նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Աղազարյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար գրանցում։ Շնորհակալություն, գրանցված պատգամավոր չկա, եզրափակիչ ելույթների կարիք, շնորհակալություն, հարցի քննարկումն ավարտվեց։ Հարգելի գործընկերներ, այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյան, համեցեք պարոն Բադասյան։ Շնորհակալություն, Հազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացնում ենք փոխարության տոկոսների առնչվող հարկային օրենսգրքի կարգավորումները, որը հիշեցնեմ հնարավորություններ տալիս շահութահարկի 18 և եկամտային հարկի 10% դրույքաչափերի պարագայում հարկային չարաշահումների պլանավորում իրականացնել և օգտվել այդ դրույքաչափերի տարբերությունների, ձևակերպել գործարքներ, որոնք թե նվազեցնում են շահութարկի համախառն եկամտի ծախսերը ավել չափով, թե նաև ֆիզիկական անձի մակարդակում արդեն 10%-ով են հարկում, և այսպիսի բազմաթիվ դեպքեր ունեինք մեր գնահատականով տարեկան, նաև հաշվի առնելով հետագա շղթայում շահաբաժնի բաշխումը
մոտ միջև 5 միլիարդ պետական բյուջեի եկամուտ են կորցնում, հետևաբար այս նախագիծը առաջին հերթին այդ չարաշահման պլանավորման դեմ է ուղված, և մի շարք այլ հարցեր են կարգավորել եկամտային հարկի հետ կապված, առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում երկու առաջարկ է եղել, որից մեկը չի ընդունվել, մեկը մասամբ է ընդունվել, շնորհակալություն, թերևս այսքան։ Շնորհակալություն պարոն Բադասյանին, նախագծի հետ կապված առաջարկ է ներկայացվել միայն Հայաստան խմբակցության կողմից, այս պահին պատգամավորներ չկան դահլիճում, այսպիսով հարցեր նույնպես չեն կարող լինել, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը հարակից զեկուցման համար, ամբիոնի մոտ եմ հրավիրում տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի ժողովի նախագահի տեղակալ Բաբկեն Թունյանին, համեցեք պարոն Թունյան։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, պետական եկամուտների կոմիտեի նախագահ արդեն ներկայացրեց նախագիծը, երկրորդ ընթերցումը քննարկել ենք, հավանության ենք արժանացրել, մեկ անգամ էլ հիշեցնեմ, խոսքը վերաբերվում է ագրեսիվ հարկային պլանավորման փորձերը կամ նման դեպքերը կանխելուն ուղված նախագծին, այսինքն տոկոսների մեջ առկա տարբերությունը վերածվում է, որպեսզի մոտիվացիան ֆիկտիվ փոխարոցներ ձևակերպելու վերանա։ Առաջարկությունները ներկայացրել է միայն Հայաստան խմբակցությունը, ներկայացրել են ի սկզբանե երկու առաջարկություն, առաջարկներից մեկից իրենք հրաժարվեցին, որովհետև